համար շատ դժվար է գարի մասին խոսել, որդև երեխայի մասին խոսել է մի քիչ դժվար է նարումը, որ պտի դիմացինի են կարզիքին են ու իրա երեխենը կողում է, բայց դա պես չէ։ Գարիկին ես որպես մարդու, որպես արվեստագետի շատ եմ հարգում, որդև թե մարդկային տեսակետից ինքը լավ մարդ է, ազնիվ բարի, թե որպես արվեստագետ էլի նույն ազնվությունը կա, բարությունը կա։ Գուարիկ երկու տարեկան էր, երբ ես նստում էի աշխատելու, գործում էի մեքենայով, Գուարիկն էլ կողքս խաղում էր, հետո էլ սկսեց ալբոմներս վերցնել, զբաղվելու համար, որպեսի ինձ չխանգարի, ես իրան միշտ մատիտ էի տալիս, սկսեց նկարել։ Նույնիսկ մինչև հիմա այդ ալբոմներից մեջ Գուարիկի նկարածները կամ արտուններ էր նկարում։ Հետո գնաց մանգապարտեզ, մանգապարտեզում սկսեց քանդակներ անել պլաստիլինով։ Հետո արդեն որ դպրոց պիտի գնար, եկան քաղաք տարադպրոց, ունտեղ դասատուններ արդեն առաջարկեցին, թե լավ կլինի որ Գուարիկին տակ նկարչություն ու գորգագործություն։ Բավականին լավ արդյունքներ է հասել, բավականին ցուցահանդեսներ է մասնակցել, թե անհատական, թե խմբով, թե Ճապոնիայում, Գերմանիայում, մեծ Բալտյան երկրներում, Գյումրիում շատ անգամներ։ Ինքը շատ ավելի հակված է ճիշտ նկարելու, լավ նկարելու, որպեսզի իր ներս եղած դամենի չտնեք կդավի վրա կամ արսանիկի մեջ։ Միգուցե դա է կաղնիկը, որ հավանում էր իրան հիմնականում։ Շատ խիստ էր ու պարանչկոտ, թե իր աշակերների նկատմամբ, բայց նաև շատ ուրախանում է ընկերների հաջողություններով, աշակերների հաջողություններով։ Չի սիրում նախանձը, չի սիրում անմարդկային վերաբերմունքը, էգոիզմը և մնացած մարդկային բոլոր վատ հատկությունները, ու անհաշտ է դրանց հետ։ Գուարիկը տրամադրության մարդ է, Գուարիկի գույները, եթե նայենք մենք նկարներին, կզգանք, թե ինքը որ նկարը, երբ է նկարել, ինչ տրամադրություն է ունեցել։ Գրադարանում տեսել էր տարազների ալբոմը, բերել էր տուն, նայեց, մի քանի օր նայեց, հետո թե կավ եմ ուզում, ու սկսեց ինքը քանդակել։ Մտածես, որ ավելի ճիշտ կլինի, եթե ամբողջ Հայաստանի տարբեր շրջանների տարազները սարքել ու նկարազարդել։ Մի անգամ ներս մտա արհեստանոց, տիկնիկ էր քանդակում, ինքը ինձ չէր նկատել ներս մտնելը, ու տեսա, որ խոս էր տիկնիկի հետ, ժպտում էր, փաղաքշում էր, ես չեմ կարող այդ նկարագրել, այդ ինքը գիտեի, աներկնաշխարհն էր, բայց ամեն դեպքում տեսա, յուրաքանչյուր ստեղծագործություն ինքը հոգով է անում։ Տան մեջ կորում է ինքը, դուրս է գալիս բակ, ծառերի տակ, կամ ինչ-որ տեղ, կամ դուրս է գալիս փողոց շրջապատում, սկսում է նկարել, աշխատել, գալիս է տուն ու չի էլ ցույց տալիս, թե ինչ արել, հետո վերջում արդեն, երբ որ պատրաստ է աշխատանքը, նոր ցույց է տալիս, տեսեք լավն է։ Նպատակասլաց անձնավորությունը, եթե ինչ-որ մի բան մտքին դրեց, որ պետք է անպայման անկախ ամեն ինչից հնարավորություն կա, չկա։ Աշխատում է, որպեսզի իր նկարները, իր այդ ստեղծագործությունը անկեղծ լինեն, ճիշտ լինեն, այն ձևի լինեն, ինչ որ ինքը կուզեր։
հիմնական տա է Գարեգի հաջողությունների պատճառը, որ ինքը չի, երբեք չի սդում նկարչության մեջ, քանդակի մեջ, ինքը անում է այն, ինչ գտնում է ազնվեր, ինչ գտնում է ճիշտը։